Հարցականյանը, Մեղադրյալ Ալեքսանդր Ոսկանյանը, Պաշտպան Միրան Պողոսյանը, դատական նիստերի դատիճում ներկա է նաև իրավաբան Գետնետ լրատվամիջոցի օպերատոր Տիգրան Ղուկասյանը, դատական նիստին չեն ներկայացել Մեղադրյալ Սեդրակ Քոչարյանը, Պաշտպան Հայկ Ալինյանը։ Լրատվության միջոցի ներկայացուցիչ ինչ եք ցանկանում իրական։ Մասնավորական ցանկանում տեսանկարահան։ Մեղադրյալ առարկություն ունեք։ Այո, մեղադրել եք։ Ես ինքնորոշում չեմ հարցրել։ Տեսանկարահանման դեպքում դատարանը դատարության մասնակիցներից մասնավորապես մեղադրյալ դիրքորոշումն է ճշտում, եթե մեղադրյալը առարկում է տեսանկարահանում չի իրականացնում, դերնագրավը կարող է իրականացնել։ Պարզ չէ, տեսանկարահանում չի իրականացնում։ Այսօր քննարկելու բացառապես սույն գործով մեղադրյալ Ալեքսանդր Ոսկանյանի նկատմամբ իրականացած խափանմիջոցի հարցը, այսինքն խափանմիջոցը վերացնելու փոփոխություն, եթե կիրառված չէ խափանմիջոց կիրառումը, դրա պարագայում կա կիրառված խափանմիջոց, նկատի ունենալով քրեական դատարանության օրենսգիրքը թույլ է տալիս համակցությամբ կիրառել խափանմիջոցներ, այսինքն մենք քննարկել ենք տվյալ հարցերը, որ նախատեսված են քրեական դատարանության օրենսգրքի 246-րդ հոդվածով։ Հաշվի առնելով, որ բացառապես այդ հարցն ենք քննարկելու, ուստի դատարանը սույն գործով մեղադրյալ Սեդրակ Քոչարյանը և նրա պաշտպան Հայկ Ալինյանի բացակայությունը խոչընդոտ չի համարում խափանմիջոցի հարցը քննարկելու համար, որպեսզի հանգամանքը նախատեսված է քրեական դատավարության օրենսգրքով։ Հետևաբար նշված հանգամանքները հաշվի առնելով շարունակել եմ մեղադրող նշված հարցի կապակցությամբ լսենք ձեր դիրքորոշումը, արձանագրենք, որ Ալեքսանդր Ոսկանյանի նկատմամբ խափանմիջոց կիրառված է ստորագրություն չեղնելու մասն, այսինքն նախաքննության ընթացքում այդ խափանմիջոցը կիրառվել, ոնց հասկանում եմ, ժամանակին մեղադրյալ դատարական կարգավիճակը ձեռք բերել կամ մինչև դա եթե կասկածելի կարգավիճակ կամ ընտրվել լավ ստորագրություն չեղնելու մասին, որը չի փոփոխվել, հետո քրեական հետապնդում հարուցվել արդեն գործող քրեական դատարանության օրենսգրքի դրույթներով, բայց խափանմիջոցը մնացել է անփոփոխ։ Այո։ Շատ իրավացի եք պատվարժան դատարան, ճիշտ նկատեցիք, ընտրվել է խափանմիջոց նախին քրեական դատարանության օրենսգրքի դրույթների կիրառման պայմաններում և նոր հանրային քրեական հետապնդում հարուցելիս քրեական հետապնդման հետ զուգահեռ խափանմիջոցը չի փոփոխվել և դա պայմանավորվել է վարույթ իրականացնող մարմինն այն տրամաբանությամբ և բացատրությամբ, որ քրեական դատավարության օրենսգրքով խափանմիջոցի փոփոխումը ենթադրում է իրավաչափության պայմանների անհրաժեշտ իրավաչափության պայմանների առկայություն, իսկ դրանց բացակայության դեպքում փոփոխման ընթացակարգ չի նախատեսվում։ Այսինքն սահմանված չէ մի ընթացակարգ, ըստ որի քրեական հետապնդման փոփոխության դեպքում պետք է փոխել նախորդ խափանման միջոցը, եթե առկա չէ խափանմիջոց փոխելու մյուս վավերապայմանները, այսինքն եթե չկա ռիսկ, որ օրինակ ասենք մյուս մտավախություններ կարող են լինել կամ վարույթին մասնակցող անձանց նկատմամբ ապօրինի ազդեցություն մեղադրելի վրա դրված պարտականությունների ոչ օրինական կատարում կամ վարույթի իրականացնող մարմնից թաքնվել կամ քրեական օրենսգրքով արգելված արարքի կատարման ռիսկ։ Եթե նոր ռիսկեր հայտնի չեն, ապա ընտրված խափանմիջոցի փոփոխման դատավարական ընթացակարգ նախատեսված չէ։ Այս տրամաբանությամբ խափանմիջոցը չի փոփոխվել և շարունակել է պահպանվել։ Ես գտնում եմ, որ այո, ինչ-որ առումով ունենք իրավիճակ, երբ որ անձի նկատմամբ ընտրված է խափանման միջոց, որը գործողության ժամանակային առումով պայմաններում ներկայում գոյություն չունի, բայց և այնպես քրեական դատավարության օրենսգիրքը նաև այն պահի դրությամբ, երբ որ խափանմիջոցը ընտրվել է, թույլատրել է մեզ ընտրել այդ խափանմիջոցը, իսկ հետո արդեն փոփոխման համար հիմքեր հայտնի չեն եղել։ Սակայն ներկայում, երբ որ դատարանը պետք է քննարկի Ալեքսանդր Ոսկանյանի նկատմամբ խափանման միջոց, ընտրված խափանմիջոցի պահպանության, փոփոխման հնարավորությունը,
ես դիրքորոշումս կարտահայտեմ հետևյալ կերպ։ Եթե դատարանը համակարծիք կլինի մեզ հետ, որ ընտրված խափամիջոցի փոփոխության համար անհրաժեշտ քրեադատավարական պայմանները առկա չեն, հետևաբար խնդրեմ պահպանել ընտրված խափամիջոցը։ Իսկ եթե դատարանը կգտնի, որ նոր քրեական դատավարության օրենսգրքի պայմաններում պետք է ընտրել նոր խափման միջոցներից ինչ-որ մեկը կամ խափամիջոցը առհասարակ կարող է նաև չընտրվել, այս դեպքում դատարանին կխնդրեմ ընտրել բացակայելու արգելք խափանման միջոցը։ Ինչու բացակայելու արգելք խափամիջոցը, որովհետև անձի իրավունքների նկատմամբ միջամտության շրջանակով պայմանավորված, բայց չհեռանալու մասին ստորագրության ամենամոտը բացակայելու արգելքն է եւ ըստ էության մոտավոր նույն չափ միջամտություն է անձի իրավունքներին, որքան որ չհեռանալու մասին ստորագրություն խափանման միջոցը։ Սա մեկ արգումենտ, որ այս խափամիջոցը պետք է ընտրվի, եւ երկրորդ արգումենտը նա է, որ ըստ էության խափամիջոցների շարքում բացակայելու արգելքն է խափամիջոցն է, որը հնարավորինս ամենանվազն է միջամտությունն է անձի իրավունքներին եւ ներկայում նկատի ունենալով նաեւ դասագրված արարքը եւ արարքի ժամկետները, թե որ ժամանակահատվածում են դրանք տեղի ունեցել, կարծում եմ, որ խիստ խափանման միջոց ընտրելու եւ կիրառելու անհրաժեշտությունը առկա չէ եւ այս նվազ իրավունքների սահմանափակման խափամիջոցն իզորժույն է ապահովել մեղադրելի օրինական վարքագիծը, հատկապես որ նախաքննության ողջ ընթացքում այդ օրինական վարքագիծը ապահովել է չհեռանալու մասին ստորագրություն խափանման միջոցը։ Այսինքն մենք ունենք փաստեր, որ նախաքննության ընթացքում չի խախտվել այս խափամիջոցի պայմանները, հակառակ դեպքում ինքներս միջոցներ կձեռնարկեինք եւ հետեւաբար կարծում եմ, որ պահպանելը տեղին է։ Ինչու բացակայելու արգելք, նաև այն հանգամանքով պայմանավորված, որ ինձ մոտ առնվազն առկա են ողջամիտ կասկածներ մեղադրյալի կողմից անձնաստատող փաստաթղթի օգտագործմամբ, որոնք իրականացնող մարմնի տվյալ դեպքում դատարանի տեսադաշտից դուրս հայտնվելու հարցի վերաբերյալ զերծ մնամ ավելի կոշտ ձևակերպումներից, քանի որ նախորդ ժամանակահատվածը փոքրինչ վստահություն այնուամենայնիվ մեղադրելի օրինական վարքագծի նկատմամբ թույլ տալիս է ունենալ, բայց եւ այնպես չեմ կարող նաեւ բացառել հնարավոր վատ ռիսկերը եւ դրանով պայմանավորված բացակայելու արգելք խափանման միջոցի ընտրությունը կարծում եմ անհրաժեշտություն է վարչի հետագա փուլերի համար։ Ներկայ մեկ որ արդյունքասը մարմինը դատարանն էլ հենց այդ ռիսկերը պետք է գնահատի եւ ռիսկերի համար քիչ կարող է կոպիտ հնչել, բայց պատասխանատուն նաև ներկայում դատարանն է։ Նախաքննության ընթացքում եթե քննիչը իսկ հետո ինչ-որ մի փուլում նաև ես, իսկ նախաքննության օրինականության նկատմամբ հսկողություն իրականացնելուց նաև ես, մենք գտել ենք, որ ռիսկեր առկա են, որպեսզի մեղադրյալի Հայաստանի Հանրապետությունից բացակայելու իրավունքը սահմանափակվի։ Մեղադրյալի կարգավիճակ ստանալու հետ մեկտեղ մեղադրյալը պետք է նաև պարզ գիտակցի, որ պետք է ստիպասել որոշակի իրավունքների սահմանափակմամբ շարունակել ապրել եւ ընտրել ենք հնարավորինս նվազ սահմանափակումներով խափանման միջոցը։ Սա է իմ դիրքորոշումը հարցի վերաբերյալ պատվարժան դատարան, միջնորդում եմ վերաձևակերպեմ, եթե դատարանը կգտնի, որ ճիշտ է կողմնորոշվել եւ նախաքննության ընթացքում չփոխելով ընտրված խափանման միջոց ստորագրություն չառնալու մասին խափամիջոցը պահպանել ենք, հետեւաբար կխնդրեմ նաեւ դատաքննության ողջ ընթացքի համար, եթե ինչ-որ այլ բաներ չփոխվեն, պահպանել այդ խափանման միջոցը, իսկ եթե դատարանը կգտնի, որ արդեն նախնական դատարանությունների ընթացքում դատարանը պետք է գործող քրեական դատավարության օրենսգրքի խափանման միջոցների ցանկից ընտրի խափանման միջոց, ապա միջնորդում եմ ընտրել բացակայելու արգելք խափանման միջոցը։ Այսքանը պատվարժան դատարան հարցերը վերջացան։ Այարնի մեղադրող անկախ նրանից, որ նախաքննության ընթացքում օրինակ մանավանդ քրեական դատավարության օրենսգիրքը գործող է, նոր էր ընդունվել 2022 թվականի հուլիսի 1-ից ուժի մեջ ամտել եւ տարբեր մեկնաբանություններ կային, ինչեւ որ քիչ թե շատ իրար պրակտիկան հնարավորություն կտար հասկանալու, թե որ նորմը ինչպես է գործում պրակտիկայում։ Հիմա դուք ասում եք, եթե դատարանը հնարավոր կգտնի, գործունեությունը սկսել է իրականացվել հենց սկզբանե,
գործող քրեական դատավարության օրենսգրքի դրույթներին համապատասխան։ Այս պայմաններում ըստ ձեզ, երբ որ մենք խափամիջոցի կամ ցանկացած հարցով քննարկում եւ լուծում ենք ըստ քրեական դատավարության օրենսգրքի կանոնների համաձայն արդյոք կարող ենք թողնել խափանման միջոց, որը նախատեսված չէ ըստ քրեական դատավարության օրենսգրքով եւ նախատեսված էր 1998 թվականի հուլիսի 1-ին ընդունված քրեական դատավարության օրենսգրքի կանոններին համապատասխան դրույթներին համապատասխան, որը հիմա կոնկրետ այս գործի շրջանակում դատարանում չի գործում։ Ավելին նաև չի գործել 2022 թվականի հուլիսի 1-ից սկսած սույն գործի նախաքննության ընթացքում, այսինքն եթե գործով 2015 թվականի փետրվարի 15-ի նախապատմիջոց կիրառվել Ոսկանյանի նկատմամբ, այդ գործի նախաքննությունը շարունակվել է 2022 թվականի հուլիսի 1-ից ևս շարունակվել է գործի քննությունը եւ դրանից հետո բոլոր գործողությունները դատավարական հավանութային ըստ էության իրականացվել են գործող քրեական դատավարության օրենսգրքի կանոնների համաձայն։ Այնքան նրանց հիմա ոնց է մեկնաբանվում ինչ ավել, բայց այդ խափամիջոցը ուղղակի մնացել է այդ ձև ապօրինի։ Հիմա ձեր կարծիքով դատարանը թարապես իրավասու է այդ նախին քրեական դատավարության օրենսգրքով որը խափամիջոց թողնել։ Շնորհակալություն Ացիան։ Պատվարժան դատարան այս դեպքում դատարանը պետք է բախվի այն հարցին, որին ես ինքս բախվել եմ նախաքննության ընթացքում։ Հարցը հետևյալն է. մենք պիտի ընտրենք խափանման միջոց, թե փոխենք ընտրված խափանման միջոցը։ Եթե մենք գնանք որոշում կայացնելու եւ գրենք, որ մենք ընտրում ենք խափանման միջոց, մենք ինքներս կհակասենք մեզ, որովհետեւ արդեն իսկ ունենք ընտրված խափանման միջոց։ Եթե գնանք որոշում կայացնելու եւ գրենք որոշմամբ, որ մենք փոփոխում ենք խափանման միջոցը, փոփոխման համար քրեական դատավարության օրենսգիրքը հստակ նշում է, թե որ դեպքում կարող փոփոխենք եւ չկա այնտեղ նորմ կամ կարգավորում, որտեղ ասում է, որ խափամիջոցը փոփոխվում է, երբ որ, օրինակ, ասենք, այնտեղ խափամիջոցը կամ քրեական դատավարության օրենսգիրքը փոփոխվում է։ Երբ որ անցումային դրույթներում էլ նման կարգավորում նախատեսված չի եղել, նոր քրեական դատավարության օրենսգիրքում էլ չկա նման կարգավորում։ Եթե մենք կգտնենք մի հատ նենց լուծում, կամ եթե սույն գործով դատարանը կգտնի նենց լուծում, որը որ այս դիլեման կհաղթահարի, ես պատրաստ եմ հետագա պրակտիկայում դա օգտագործել։ Բայց ես այդ հարցի պատասխանը չեմ գտել նախաքննության ընթացքում էլ, մեղադրական եզրակացությունը հաստատելու ընթացքում էլ, հետևաբար գնացել եմ այն ճանապարհով, որ ձեր չեմ տվել խափամիջոցը։ Կարծում եմ դիլեմայի հարցում ձեզ կօգնի քրեական դատավարության օրենսգրքի առաջին հոդվածը, համաձայն որի Հայաստանի Հանրապետության տարածքում քրեական վարդը կարգավորվում է սահմանադրությամբ, Հայաստանի Հանրապետության միջազգային պայմանագրերով, Հայաստանի Հանրապետության դատական օրենսգրքի սահմանադրական օրենքով եւ սույն օրենսգրքով։ Այսինքն բացառապես գործող քրեական դատավարության օրենսգրքով, հաշվի առնելով իհարկե նույն օրենսգրքի 483-րդ հոդվածի անցումային դրույթները, իսկ այդ անցումային դրույթներով ամեն դեպքում նախատեսվածը ավելի շատ վերաբերում է դատական քննության ընթացքում վերաբերող գործերին, հա, որի 7-րդ մասի համաձայն կամ համապատասխան մասի 7-րդ մասի համաձայն, եթե գործը քննվում էր արդեն դատարանում եւ դատական քննություն նշանակելու մասին որոշում կար կայացված, գործի քննությունը շարունակվում էր մինչև 2022 թվականի հուլիսի 1-ը գործող կարգով։ Նախաքննության հետ կապված նման բան չկա, հաշվի առնելով, որ 483 հոդվածի 7-րդ մասը մեր գործին չի վերաբերում, որովհետև գործը դատարանում արվել է շատ ավելի ուշ, եւ այս գործը ստացվել է արդեն գործող քրեական դատավարության օրենսգրքի գործողության պայմաններում, բնականաբար սրանով վարույթը դատարանում բացառապես կարող է իրականացվել նշված քրեական դատավարության օրենսգրքի դրույթներին համապատասխան։ Լավ, ինչևից է այս մասը ձեր դիրքորոշումը պարզ էր, հաշվի առնելով, որ այսօրվա դատական նիստի նշանակում է այս հարցի քննարկումը առաջնահերթության կարգով պայմանավորված եղել պաշտպանության կողմի միջնորդությամբ, իսկ պաշտպանության կողմի միջնորդության հիմքում նաև դրված էր, որ մեղադրյալ Ոսկանյանը Հայաստանի Հանրապետությունից մեկնելու անհրաժեշտություն կա Ոսկանյանի, հետևաբար հարցը շուտ քննարկվի, որովհետև հաջորդիվ հարցերը հաջորդականության տեսանկյունից ժամանակի առումով կարող են այլևս ժամանակավորել լինել նշանակությունը գործեր։ Այս համատեքստում արդեն ես
քանի որ մեզ համար բարձր պաշտպանության կողմի ինչ դիտարկումներ ունի, ձեզ հարց ուղղեմ հետևյալի մասին։ Այ 2010 թվականի փետրվարի 15-ից հետո, եթե ձեզ հայտնի է իհարկե, որովհետև ողջ նախաքննության ընթացքում չեք դատարական ղեկավարում իրականացրել, Մեղադրյալ Մորսկանյանը Հայաստանի Հանրապետությունից մեկնել է արդյոք թե ոչ, այսինքն դիմել է տարօրինականացնող մարմնին, թույլտվություն ստացել է եւ մեկնել է Հայաստանի Հանրապետությունից, թե ոչ, եթե մեկնել է, վերադարձել է ժամանակին, թե չի վերադարձել։ Շնորհակալություն հարցի համար, ձեր նախորդ դիտարկման հետ թույլ տվեք չհամաձայնել, բայց նաեւ հակառակ պնդումները չանեմ, որ բանավեճի չվերածեմ, բայց այնուամենայնիվ կարծում եմ, որ նորմեր կան, որ դատավարության ընթացքում եթե նախաքննություն իրականացվել է նախորդ իրականադատարության օրենսգրքի պայմաններում, այնուամենայնիվ կիրառվում են երբեմն։ Դրանով ասեմ, որ չենք բացառում, երբ որ մենք նորով ընդունում ենք բառը, չենք բացառում նախաքննության ընթացքում 5 իրադարձական որոշ նորմերի կիրառումը, դա դրա վերաբերյալ Ջրավեկ դատարանների նախադեպային որոշման դիրքորոշում հայտնեց կապված անձի վիճակը բարելավող նորմերին։ Բայց դրա մասին չեմ խոսում, ես իմ համար էլ եմ ասում, թե շատ միանշանակ լիներ այս հարցի պատասխանը ինձ համար, ես այս որոշումը ինքս կայացնեի եւ կընտրեի կամ կփոխեի խափանմիջոցը, չեմ արել, գտել եմ, որ եթե դատարանը կունենա այս հարցի պատասխանը, ուրեմն կհամաձայնեմ դատարանի հետ։ Ինչ վերաբերում է Հայաստանի Հանրապետության սահմանները լքելու մեղադրյալի վերաբերյալ ձեր հարցին, հայտնեմ, որ ինձ ամեն դեպս տեղեկություն հայտնի չէ, կդժվարանամ հիմա պատասխանեմ, եթե շատ կարևոր է կարող բարոյցություններում փորձեմ գտնել։ Իմ դատավարական ղեկավարման ժամանակահատվածում, որքանով հիշում եմ, նման դեպք չի եղել։ Ինձանից նախորդ ժամանակահատվածում, ճիշտ ասած, դժվարանամ պատասխանել։ Լավ։ Այս նույն գործով մյուս մեղադրյալ Սեդրակ Քոչարյանի նկատմամբ եւս կիրառված էր խափանմիջոց ստորագրություն չեռանալու մասին եւ նրա պարագայում մենք տվյալներ ունենք, որ մի քանի անգամ Հայաստանի Հանրապետությունից մեկնել է եւ վերադարձել ինչ-որ մի ժամանակահատվածում։ Դրանից հետո այլևս թույլ չէր տրվել նախաքննության մարմնի կողմից։ Հիմա ըստ ձեզ երկու մեղադրյալ իրենց դատավարական վարքագծով օրինակ, եթե համեմատության մեջ տնենք, ով է ավելի պատշաճ վարքագիծ դրսևորել կամ մեկը մեկից, ասենք, Մորսկանյանն է վարքագիծ դրսևորել, թե Քոչարյանը։ Եթե իհարկե նման համեմատություն անելու հնարավորություն կա։ Ես շատ ուրախ եմ, որ այս հարցին անդրադառնալու հնարավորություն ունեմ, քանի որ ձեր որոշումը բողոքարկելու հնարավորություն չեմ ունեցել, բայց առիթը օգտագործեմ անհամաձայնությունս նաև դրա հետ հայտնեմ։ Հաստատի դուք մեր նախաքննության ողջ ընթացքում ընտրած խափանման միջոցը փոխարինել եք ավելի խիստ խափանման միջոցով եւ չունենալով դրա համար իմ կարծիքն եմ հայտնում, խնդրում եմ անկերպ չընկալեք, չունենալով դրա համար բավարար քրեադատավարական հիմքեր, այսինքն դուք չեք ունեցել, որ մեղադրյալը դրված նվազ խափանմիջոցի պայմանները խախտել է եւ գնացել եք ավելի խիստ խափանմիջոցի ընտրության եւ ես զրկված եմ եղել այդ ձեր որոշումը բողոքարկելու հնարավորությունից։ Հիմա անդրադառնամ հարցին։ Խոսում ենք երկու մեղադրյալների դրսևորած վարքագծի մասին։ Ըստ էության պետք է նայենք հակակշռող գործոնների առկայությունը։ Ըստ ինձ Սեդրակ Քոչարյանը օրինական վարքագիծ դրսևորելու ավելի ծանրակշիռ պատճառներ ունի, քան օրինակ Մորսկանյանը։ Դրա համար ուղղակի կանանք դնենք մեղադրական եզրակացության հավելվածները, հասկանանք օրինակ ինչ գույքեր են արգելադրված, հասկանանք օրինակ ասենք ինչ ռիսկեր է ենթադրում մեղադրյալ Քոչարյանի ոչ օրինական վարքագիծը, եւ ըստ էության ձեր հարցի պատասխանը կստանանք, թե ինչու է մեղադրյալ Սեդրակ Քոչարյանի օրինական վարքագիծ դրսևորելը ավելի տրամաբանական եւ ողջամիտ մյուս մեղադրյալի նկատմամբ։ Մի հարց էլ այս համատեքստում առաջացավ պայմանականորեն խափանմիջոց է, որ ասում ենք վարքագծի տեսանկյունից, ասում եք Սեդրակ Քոչարյանը ըստ էության հանգամանքների բերումով ավելի օրինական վարքագիծ պետք է դրսևորի, այսինքն իրեն
ստիպի ավելի օրինական վարքագիծ դրսևորել, քան օրինակ Որսկանյանը։ Ասում եմ, շատ պատճառներ ունի օրինական վարքագիծը։ Այդ պատճառների արդյունքում ստիպի, պատճառներով պայմանավորված ստիպի եւ օրինակ արգելադրված գույքերի մասին ենք խոսում։ Օրինակ ասացի։ Օրինակ։ Հիմա պայմանականորեն եթե վատ վարքագիծ դրսևորվեց եւ կիրառվեց ավելի խիստ խափանման միջոց։ Խափանման միջոցը ընդհանրապես նախակնդատական ընթացքում, միջդատական վարորդների նախաքննության ընթացքում չէ, անձի պատշաճ վարքագծի դրսևորման տեսանկյունից, որ նախաքննությանը չխոչընդոտի, ազատության մեջ մնա, ըստ էության, քանի որ ստորագրությունը կիրառված է, եւ դուք գտնվել եք, որ ռիսկերը շատ նվազ, այսինքն չի խոչընդոտի, ես չեմ ինչ եմ։ Սա ինչի համար եմ ասում։ Դիցուկ վատ վարքագիծ դրսևորեց եւ կալանավորվեց, օրինակ, եթե խափան միջոցի տեսակետից ենք նայում, այդ գործի ընդհանուր հետագա ելքի վրա արդյոք ազդեցություն ունենում է այն տրամաբանության լույսի ներքո, որ եթե այդ գույքերը մտածում են, որ չկորցնի ու չի խուսափում, այսինքն չի թաքնվում վարքագծի մարմնից, այսօրվա քրեական դատավարության օրենքը հեռակա վարույթ կիրառելու հնարավորություն է տալիս։ Պաշտպանի պարտադիր մասնակցություն ունենում։ Ասեմ գործի օբյեկտիվ քննության տեսանկյունից գործի քննությունը ըստ էության նույն հիմնով գնում է։ Նույն ապացույցները ենթակա են հետազոտման, SSS եւ անկախ հանդիսատան ինչ եզրահանգման կգա գործի քննության ավարտին, չէ՞։ Այդ գույքերը կամ ինչ նպատակով որ արգելադրվել են կծառայեն այդ նպատակին, կամ արգելադրումից դուրս կգան օրինակ։ Հետևաբար արդյոք այդ գույքի արգելադրված գրավ չկիրառված, որ ասենք գրավը կորցնելու ռիսկը, եթե ինքը օրինակ չներկայացավ վարդյականացնող մարմնի եւ գրավը կարող պետության եկամուտ դառնա։ Այդ գույքի արգելադրումը ինքնին չի նշանակում, որ այդ գույքից ինքը միանշանակ եթե արգելադրված է, ուրեմն զրկվելու է։ Շատ լավ զրկվի, երբ որ գործի քննությամբ կհաստատվի այն ենթադրությունները, որոնք հիմք են հանդիսացել գույքը արգելադրելու համար, չէ՞, ճիշտ է։ Այո, բայց իմ պատասխանը ես ավելի բարձրաբան եմ, էլի։ Մենք որպես վարդյակացնող մարմնի սեթրա կոչանի պարագայում ռիսկ տեսել ենք, փախուստի ռիսկ ենք տեսել։ Մենք գտել ենք, որ եթե անձի սահմանափակումները վերացվի, անձը կարող է վարդյակացնող մարմնից թաքնվել։ Դուք այդ ռիսկը չեք տեսել, դուք տեսել եք խոչընդոտման ռիսկ, դուք փախուստի ռիսկը բացառել եք, այսինքն իմ ասածը հետևյալն է, եթե այս պայմաններում մեղադրյալ Քոչարյանը ըստ էության մեր նախորդ ռիսկի տրամաբանական ինչ-որ մի հատ կետում կա նրան, որ օրինակ խուսափի քննությունից, ստիպված լինելու, այսինքն ստացվելու է, որ ըստ էության մենք ճիշտ էինք եւ այդ ռիսկը առկա է եւ ստիպված ենք լինելու հեռակա դատավարություն իրականացնել։ Հեռակա դատավարությամբ մեղադրելը զրկված արելու ինքնուրույն իր աշխարհը ներկայացնելու հաստատ կհամաձայնվեք նաեւ իմ հետ, որ նույնը չի, երբ որ պաշտպանի միջոցով անձը իր իրավունքները դատարանում պաշտպանի եւ նույնը չէ, որ անձը անձամբ պաշտպանի կամ պաշտպանական թիմի մասնակցությամբ իր իրավունքները դատարանում պաշտպանի։ Իմ ասածը նրան է վերաբերում, որ եթե մեղադրյալը դրսևորի այն ոչ օրինական վարքագիծը, որը որ մենք ենք կանխատեսում կամ այն ռիսկերը, որ մենք ենք տեսնում, եւ թաքնվի քննությունից, ստիպված լինելու հեռակա դատավարությամբ ասել են բոլոր փուլերը, որոնք որ հետագայում ասել եք, երբ որ դժվար է լինելու օրինակ ասենք մեղադրական դերգիտից խուսափի իմ պատկերացումներն եմ ասում, հա, չեմ խախտում որևէ անմեղության կանխարգելած, ես ասում եմ, որ ավելի հեշտ կլինի, երբ որ ինքը ներկա լինի իր պաշտպանի հետ իր իրավունքները պաշտպանի, ավելի դժվար կլինի, երբ որ ինքը Հայաստանի Հանրապետությունից դուրս գտնվի կամ թաքնվի քննությունից եւ միջնորդավորված եղանակով իր իրավունքների պաշտպանություն իրականացնի։ Եվ այդ ռիսկն արդեն կբերի նրան, որ ինքը պիտի ավելի կշռադատված գործի եւ ավելի քիչ շատ մեծ պատճառներ ունի օրինական վարքագիծ դրսևորել, որ այդպես իրավիճակի առաջ չկանգնի, որ հնարավոր մեղադրական վերդիկտ չկայացվի, գույքերի կորստի հարց չառաջանա եւ այդ գույքերը նշեցի օրինակ որպես ոչ թե հենց միակ պատճառը այլ նշեցի, որ օրինակ գույքերը, եթե ինքը հնարավորություն չունենա անձամբ իրավունքների իր պաշտպանությունը իրականացնելու։ Այս տրամաբանության մեջ արդյոք նույն բանը վերաբերելու չէ Որսկանյանին, որովհետև Որսկանյանն էլ եւս մեղադրվում է մի շարք ծանրակշիռ հանցանքների ենթադրաբար կատարելու մեջ,
առանձնապես ծանր նաև հանցակներ կատարում մեջ եւ ընդունենք եթե գույք չունի, որը արգելադրված է, այդ առանձնապես ծանր ենթադրյալ հանցանքներ ենթադրաբար կատարելու հանգամանքով այդ ամենության կանխավարկածը չխախտենք, այդ պատժի սպառնալիքը այսպես թե այնպես կարող կրի նաև Ворսկանյանը։ Եվ եթե դուք ասում եք, որ երբ որ ներկա գտնվի դատական նիստում պաշտպանական թիմի հետ իր պաշտպանությունը ավելի լավ կիրականացնի, քան եթե հեռակա կարգով դա լինի։ Օրինակ դա ինքնին ծառակշիռ փաստարկ չի, որ անձը իր վերաբերյալ քննող գործով, երբ որ ազատության մեջ է, կալանքի տակ չի, պետք է շահագրգիռ լինի, ձեր ասացի տրամաբանության լույսի ներքո եմ ասում, որ ներկա գտնվի դատական նիստերին մասնակցի, լսի ինչա կատարվում դատական նիստում, իր վերաբերյալ քննող գործով, իր ասելիքները ստանալության ասի։ Կամ եթե պաշտպանը նույնիսկ ինչ-որ մի բան ասում, որ այդ համաձայն չի, անմիջականորեն արձագանքի, կամ ասի սրա այդ համաձայն չէ, կամ ես մի բանը ավել ասեցին, կամ պակաս ասեցին, բերեք արձագանքենք։ Այս տրամաբանության մեջ Ворսկանյանն էլ չի շահագրգիռ լինելու, որ պատշաճ վարքագիծ դրսևորի օրինակ, առնվազն չխուսափի դատավարությանը մասնակցելուց, այսինքն չթաքնվի վարույթ իրականացնող մարմնից, ներկա գտնվի դատական նիստերին եւ մասնակցի իր վերաբերյալ քննող վարույթին։ Տենց հանգիստ եւ միանշանակ դիտարկում մեկնաբանություն կարող եք կատարել այստեղ նախագահ դատավորը դուք եւ օրինակ ես կարող եմ իջել պարոն Պողոսյանը։ Մեր համար հեշտ է տենց բարձ դիտարկում կատարել, բայց եթե հարցին նայենք մի հատ վերաբերյալի դիտարկումից, հաստատ այդ նույն համեստությամբ այդ հարցին չենք վերաբերել։ Ես ելի եմ ասում, իմ համար որպես հանրային մեղադրողի նախնական դատալսումների առաջին փուլում տարբերություն չի եղել անցակայելու արգելք կամ սորակցություն չարարվածի խափամիջոցների ռիսկերի ծանրության առումով Սեդրակ Քոչարյանի թե Ալեքսանդր Ворսկայանի մասով։ Ես նույնը պնդել եմ Սեդրակ Քոչարյանի մասով, միգուցե ավելի խիստ եմ խնդրել Սեդրակ Քոչարյանի մասով, նաև նկատի ունենալով, որ ըստ էության կատարված արարքների բնույթն այնպեսին է, որ Ալեքսանդր Ворսկյանն օժանդակել է հենց օրինակ Սեդրակ Քոչարյանին կամ ըստ էության դերական դերերի պաշտպանարում, միգուցե Սեդրակ Քոչարյանի մասով ավելի խիստ եմ խնդրել դատարանին, բայց ըստ էության նույնն է եղել։ Հիմա այդ նախորդ անգամ դատարանը ականջալուր չեղավ իմ միջնորդությանը եւ այլ միջնորդություն կայացրեց, ես ներկայում տարբերվող միջնորդություն ներկայացնելու կամ ներկայացած միջնորդությանը միանալու այսպես ասած ողջամտությունը չեմ տեսնում եւ գտնում եմ, որ խափամիջոց պետք է կիրառվի եւ պետք է պահպանվի ընտրված խափամիջոցը կամ հավասարազոր խափամիջոցը ընտրվի։ Էլի եմ ասում, Սեդրակ Քոչարյանի պարագայում ինձ համար օրինակ հրյա դատավարական առումով ոչ օրինական որոշում է կայացվել, քանի որ ընտրված խափամիջոցը փոխարինվել է ավելի խիստ խափանման միջոցով, բայց պարզաբանվել է, որ բավարարվում է միջնորդությունը եւ ընտրվում է ավելի մեղադրյալի համար ցանկալի խափանման միջոց։ Բայց հրադադավարական առումով մենք ունենք իրավիճակ, երբ որ ընդունի ավելի խիստ խափանման միջոց։ Հարցեր չունի դատարան ձեզ։ Պաշտպանության կողմը հարցի վերաբերյալ դիրքորոշում հարցերի եւ քննարկող հարցի վերաբերյալ։ Բնականաբար քննարկող հարցը 316-րդ հոդվածով նախատեսված հարցն է, որ առաջնահերթության կարգով քննարկում եք, ինչպես սկզբում դատարանը նշեց, պարոն Պողոսյան, ձեր պաշտպանյալի խափանման միջոցի վերաբերյալ հարցն է։ Պատվարժան դատարան, ես իմ միջնորդությունը, այսինքն իմ դիրքորոշումը մի քանի մասի եմ բաժանել, նախ ուզենամ ներկայացնեմ հանգամանքները, որով իմ գնահատմամբ օրենքը դատարանը թույլ չի տալիս նախկինում ընտրված խափանման միջոցը պահպանել։ Այդ առումով քրեական գործը, քրեական բարույթը դատարան ստացվելուց հետո եւ բարույթի ստանձնելուց հետո դատարանը հաշվառելու է հանգամանքների քրեական բարույթը դատարանը ուղարկվել 2022 թվականի հուլիսի 1-ից հետո պետք է առաջնորդվի միմիայն արդեն գործող քրեական դատավարության համաձայնքով, որի շրջանակներում նաեւ քննարկվում է խափանման միջոց ընտրելու, փոփոխելու հարցը։ Այս պարագայում դատարանը չի կարող գույք
չունեցող, այսինքն նոր քրեական դատավարության օրենսգիրքը բացակայել ստորագրություն չհեռանալու մասին խափանու միջոց չի նախատեսում, որի պայմաններում դատարանը զրկված է առաջնորդվելով գործող քրեական դատավարության օրենսգիրքով Ալեքսան Ոսկանյանի նկատմամբ որպես խափանու միջոց ընտրել դատաքննության համար ստորագրություն չհեռանալու մասին խափանու միջոց։ Այս առումով կարծում եմ, որ այս խափանու միջոցը ըստ էության արդեն դադարել է իր ուժը, կորցրել է իր ուժը, սակայն իր հետևանքները պահպանում է, քանի որ տվյալ խափանու միջոցի ուժով Ալեքսան Ոսկանյանի տվյալները մուտքագրված են սահմանային էլեկտրոնային կառավարման համակարգում, ինչի պատճառով էլ Ալեքսան Ոսկանյանի ազատ տեղաշարժի իրավունքը սահմանափակվում է։ Ազատ տեղաշարժի իրավունքի սահմանափակման հետ կապված հանգամանքներով եւ պարոն Նացականյանի կողմից արտահայտած դիրքորոշումների լույսի ներքո իրավիճակները տարբեր են լինում, ես փորձեմ ներկայացնել մեր իրավիճակը, որ ընտրվել է ես ճիշտ հասկացա միջնորդությունը հետևյալն է, կամ պահպանվի ստորագրություն չհեռանալու մասին խափանու միջոցը, բայց եթե փոփոխվում է, նորն ընտրվի բացակայելու արգելք խափանու միջոցը, այսինքն ըստ էության հետևանքը պարոն Նացականյանի դիտարկմամբ պետք է այդ խափանու միջոցի ազդեցության շրջանակը պետք է տարածվի Ալեքսան Ոսկանյանի Հայաստանի Հանրապետությունը չլքելու վրա, այսինքն ռիսկը դիտարկվում է միայն սահմանափակ այդ տեսանկյունից։ Այս առումով պետք է նշել, որ մարդու իրավունքների եվրոպական դատարանն է նաև սահմանել, չնայած խոսք է գնում ստորագրություն չհեռանալու մասին խափանու միջոցի կիրառման շրջանակներում, բայց նշվում է նաև, որ կարող են մի շարք այլ իրավունքներ անձնագիրը անձի մոտ չլինելու պարագայում սահմանափակվել, մասնավորապես սեփականության իրավունքը, ամուսնանալու ազատության իրավունքը, կրթության իրավունքը, հավաքների ազատության իրավունքը եւ այլն։ Եվ այդ առնչությամբ մարդու իրավունքների եվրոպական դատարանը արձանագրել է, որ կիրառված սահմանափակումը դիմումատուին թույլ չի տվել զբաղվել մասնագիտական գործունեությամբ, դիմումատուն չի շփվել իր հարազատների ընտանիքի անդամների հետ, ինչը բացասապատել է ազդել վերջինիս մասնավոր եւ ընտանեկան կյանքի անձեռնմխելիության վրա։ Դա Նեմիեցմենտեմ Գերմանիայի գործով կայացված վճիռն է 1992 թվականի գանգատ համար 13710 գիծ 88։ Այսինքն յուրաքանչյուր դեպքում անձի նկատմամբ խափանու միջոցը ընտրելիս քրեական դատավարության օրենսգիրքով սահմանված խափանու միջոցների հետ վերադաս կամ ստորադաս կամ ավելի ինտենսիվ, ոչ ինտենսիվ լինելու պայմաններում ամենավոչ ինտենսիվ խափանու միջոցը կարող է ամենաշատ ինտենսիվությամբ իրավունքներ սահմանափակել կոնկրետ անձի դեպքում։ Հիմա մեր դեպքում ինչա տեղի ունեցել թաքնվելու Հայաստանի անձնագիր օգտագործելու միջոցով Հայաստանի Հանրապետությունից թաքնվելու ռիսկի հետ կապված պատվարժան դատարան ես էլի իմ գնահատմամբ քրեական դատավարության օրենսգիրքը երբ որ սահմանել է այդ խափանու միջոցների տեսակները ըստ էության սահմանել է, որ եթե բավարար հիմքեր կան ենթադրելու, որ մեղադրյալը կարող է դիմել փախուստի օգտագործելով անձը հաստատող փաստաթուղթը, ապա իրավասու մարմինը կարող է որոշում կայացնել նրա Հայաստանի Հանրապետությունից բացակայելուն արգելելու մասին։ Չնայած հանգամանքին, որ բացակայելու արգելքը կիրառվում է մեղադրյալի անձը հաստատող փաստաթղթի օգտագործման փախուստի դիմելու բավարար հիմքերի առկայության դեպքում, այդ հանգամանքը բնավ չի նշանակում, որ այլընտրանքային այլ խափանու միջոցները չեն կարող չեզոքացնել մեղադրյալի կողմից փախուստի դիմելու հավանականությունը։ Հարկ է նկատել, որ խափանու միջոցների բնութագրերի համեմատական վերլուծությունից պարզ է դառնում, որ որոշ խափանու միջոցներ բացառապես կարող են կիրառվել քրեական դատավարության օրենսգիրքի 116-րդ հոդվածի երկրորդ մասով նախատեսված կոնկրետ հիմքի առկայության դեպքում։ Օրինակ, բացակայելու արգելքը անձը հաստատող փաստաթղթի օգտագործման փախուստը կանխելու, երաշխավորությունը, դաստիարակչական եւ հրամանատարական հասկողությունը վարդինականացնող մարմնի հրավերով մեղադրյալի վերջին երկու դեպքում անչափահաս կամ զինծառայող մեղադրյալին ներկայանալը եւ նրա այլ պարտականություններ կատարելն ապահովելու նպատակով։ Պաշտոնավարման կասեցումը քրեական վարույթին խոչընդոտելը կամ հանցանք կատարելը կանխելու նպատակով։ Իսկ ահա կալանքի, տնային կալանքի, վարչական հսկողության կամ գրավի կիրառման համար այդպիսի սահմանափակում առկա չէ եւ ընդհանրապես անհրաժեշտ է քրեական դատավարության օրենսգիրքի 116-րդ հոդվածի որևէ հիմքի առկայությունը։ Այսինքն իմ գնահատմամբ տվյալ խափանու միջոցները կիրառելի են ցանկացած հիմքի առկայության դեպքում։ Երբ որ նրանք են խափանու միջոցները կոնկրետ ռիսկերի համար են նախատեսված,
այս խափանու միջոցների մատնանշած իրենք համընդհանուր են, ցանկացած ռիսկ կարող են զսպել։ Այդ առումով արդեն երկրորդ հարցն է արձակում, որը որ պարոն Նացականյանը նշեց, արդյոք կիրառելի է նաև, թույլատրելի է նաև խափանու միջոցի ծանրացում, երբ արկա չեն ընտրված խափանու միջոցի խախտման պայմաններ։ Այս առումով պաշտպանական կողմն է միջնորդություն ներկայացնում կիրառված խափանու միջոցը ծանրացնելու, հաշվի առնելով այն անհրաժեշտությունը, որին որ կանդրադառնամ, եւ հաշվի առնելով նաեւ թե ինչ ռիսկ զսպելու համար է ընդհանրապես Ալեքսանդր Որսկանյանի նկատմամբ կիրառվել տվյալ խափանու միջոցը։ Եթե մենք ուսումնասիրենք 2019 թվականի փետրվարի 15-ին կայացած որպես խափանու միջոց կիրառելու մասին որոշման պատճառաբանական մասը ակնհայտ է դառնում, որ Ալեքսանդր Որսկանյանի նկատմամբ որպես խափանու միջոց է կիրառվել ստորագրություն չհեռանալու մասին խափանու միջոցը այն նկատառումից ելնելով, որ Ալեքսանդր Որսկանյանը կարող է խոչընդոտել միջդատական վարույթում կամ դատարանում գործի քննությանը քրեական վարույթ իրականացնող մարմնի կանչով առանց հարգելի պատճառների չներկայանալու ճանապարհով։ Այսինքն, վերջինիս պատշաճ վարքագիծն ապավելու համար անհրաժեշտ է դրա նկատմամբ ընտրել խափանու միջոցը։ Եվ արձանագրել են, որ ստորագրություն չհեռանալու մասին խափանու միջոցն է պետք է ընտրել։ Եթե մենք պարոն Նացականյանի ասելով խափանու միջոցի կիրառումից հետո որևէ ռիսկ չի փոփոխվել, որևէ պայման չի փոփոխվել, որևէ հիմք չի ավելացել, չի գործարկվել, պետք է արձանագրենք, որ Ալեքսանդր Որսկանյանի նկատմամբ խափանու միջոց է ընտրվել վերջինիս պատշաճ վարքագիծը ապահովելու համար դեռևս 19 թվականին եւ ոչ թե նրա փախուստը կամ փախուստը կանխելու համար։ Այս պարագայում արդեն նոր քրեական դատավարության օրենսգիրքը հենց գրավ խափանու միջոցի նպատակը շարադրում է հետևյալ կերպ, որ գրավը դա մեղադրյալի պատշաճ վարքագիծը ապահովող երաշխիքն է պատվարժան դատարան։ Այսինքն մենք ունենք մի իրավիճակ եւ 2019 թվականից Ալեքսանդր Որսկանյանի նկատմամբ խափանու միջոց է ընտրված պատշաճ վարքագիծը ապահովելու համար ընտրված է ստորագրություն չհեռանալու մասին խափանու միջոցը եւ այժմ իրավական առումով եթե մենք քննարկում ենք Ալեքսանդր Որսկանյանի կողմից հավանական գործողությունները մենք այն համատեքստից պետք է դուրս գանք, որ պետք է գնահատենք վերջինիս պատշաճ վարքագիծը ապահովելու համար ինչ միջոցների պետք է դիմենք։ Ընդհանրապես իմ գնահատմամբ Ալեքսանդր Որսկանյանի պատշաճ վարքագիծը հենց միայն դատարանի առջև գտնվելը արդեն իսկ երաշխիք է, որ վերջինս ընդհանրապես ամբողջ քննության ընթացքում կդրսևորի պատշաճ վարքագիծ եւ որևէ խափանու միջոց ենթակա չէ կիրառման Ալեքսանդր Որսկանյանի նկատմամբ։ Իմ ասածը, որպեսզի միայն պաշտպանի հայտարարություն չթվա անցադատական նիստին քննարկում ենք սուբյեկտիվ, թե օբյեկտիվ եւ այլն սուբյեկտիվ, ես կարող եմ գործից որ մի քանի փաստեր ներկայացնեմ։ Ալեքսանդր Որսկանյանը իրավապահ մարմինների կողմից առաջին անգամ, այսպես ասած, հետաքրքրություն իր նկատմամբ ցուցաբերվել է 2018 թվականի սեպտեմբերի 12-ին, չանդրադառնամ ինչ իրադարձություններից հետո, բայց ամեն դեպքում ժամը 18:40-ին Ալեքսանդր Որսկանյանի ծանոթագիր են ներկայացրել հարցաքննության ներկայանալու մասին։ Ժամը 18:40-ին ծանոթագիր է ներկայացվել, ժամը 17:30-ին Չէ, կներեք, 17:30-ին ծանոթագիր է ներկայացվել, որպեսզի նույն օրը ժամը 17:00-ին ներկայանա քննչական մարմին, այսինքն ժամկետանց ծանոթագիր է ներկայացվել։ Թեև այդ ծանոթագիրը ժամկետանց է եղել, Ալեքսանդր Որսկանյանը հենց նույն օրը ժամը 18:40-ին հարցաքննվել է։ Եթե չեմ սխալվում, առաջինը հատորումա Հատոր գործից եք ենթադրում նաև դրա համար։ Չէ, ես դուրս եմ գրել պատվարժան դատարան, ըստ բաների չեմ դուրս գրել։ Այդ օրը հարցաքննության ժամանակ ես միայն բովանդակային չէ, վարքագծային եմ ուզում ցույց տամ պատվարժան դատարան։ Այդ օրը Ալեքսանդր Որսկանյանը հայտարարել է ժամկետանց ծանոթագիր է եղել, այսինքն ավելի ուշ են ստացել, քան հրավիրված եմ եղել, բայց ներկայացրել եմ, խնդրում եմ ինձ ժամանակ տվեք, ես փաստաբանի հետ կներկայանամ։ Այդ ժամանակը տրվել է 18:40-ից մինչև հաջորդ օրը 15:30-ը, 15:30-ին հաջորդ օրը Ալեքսանդր Որսկանյանը իր փաստաբանի հետ ներկայացրել է վարույթ իրականացնող մարմին ու տվել է ցուցումներ։ Դրանից հետո որևէ գործողություններ չեն իրականացել եւ որպես մեղադրանք ներգրավելու որոշումը
Ալեքսանդր Ոսկանյանին ներկայացվել է արդեն 2019 թվականի փետրվարի 15-ին եւ նույն օրն էլ որոշում է կայացվել որպես խափանումից կիրառել ստորագրություն չհեռանալու մասին։ Այս ամբողջ ժամանակահատվածում, որի ընթացքում նաեւ որպես մեղադրաններ գրավելու մասին որոշումն է փոփոխվել, այսինքն 2022 թվականի նոյեմբերի 24-ին Ալեքսանդր Ոսկանյանին նոր որոշում, անհետական հետապնդում հարուցելու նոր որոշում է ներկայացվել, որոշմանը ծանոթանալու, դրա վերաբերյալ դիրքորոշում հայտնելու գործընթացներն են որևէ կերպ Ալեքսանդր Ոսկանյանի կողմից չի խոչընդոտվել, այսինքն չի եղել դեպք, երբ որ քրեական վարույթի շրջանակներում, երբ որ վարքագծերի առումով դիտարկում են գործը, որ օրինակ հարցաքննությունը մի օր հետաձգվի կամ հարցաքննության անհրաժեշտություն լինի ու Ալեքսանդր Ոսկանյանը չներկանա որևէ իրականացնող մարմնի որևէ հանգամանք չի եղել։ Դեռ ավելին 2022 թվականի օգոստոսի 23-ից 28-ը, 2023 թվականի ապրիլի 23-ից 27-ը եւ 2023 թվականի օգոստոսի 7-ից 17-ը, որին իրականացնող մարմնի թույլտվությամբ Ալեքսանդր Ոսկանյանը տարբեր առիթների ու տարբեր հանգամանքներով պայմանավորված Հայաստանի Հանրապետությունից բացակայել է։ Այսինքն դիմել է վարույթն իրականացնող մարմնին, ստացել է պատշաճ թույլտվություն, ընդ որում առաջին անգամ երբ որ թույլտվությունը ստացվել է, եթե ես չեմ սխալվում, դիմել է վարույթն իրականացնող մարմնին, վարույթն իրականացնող մարմինը մերժում է, մերժել է տվյալ ժամկետում Ալեքսանդր Ոսկանյանի մեկնումը, այսպես ասած, արտոնելու հարցում Ալեքսանդր Ոսկանյանը դիմում է ներկայացրել գլխավոր դատախազին, գլխավոր դատախազի հանձնարարությամբ կրկին անգամ նույն ժամկետով քննարկման առարկա է դարձվել Ալեքսանդր Ոսկանյանի մեկնելու հնարավորությունը եւ արտոնականացնող մարմինը բավարարել տվյալ միջնորդությունը եւ թույլ տվել Ալեքսանդր Ոսկանյանին Հայաստանի Հանրապետությունից դուրս գալ եւ հետ գալ։ Հիմա գնահատենք այդ ռիսկերը Ալեքսանդր Ոսկանյանի բարակային, թե ինչքան է հավանական, որ այս բոլոր հնարավորությունը ունենալով, այս տիպի վարքագիծ դրսևորելով հանդերձ, հիմա Ալեքսանդր Ոսկանյանը կդրսևորի դատարանի համար ոչ ընդունելի վարքագիծ։ Մենք ունենք պարոն Մնացականյանի կանխատեսումը, առարկան խափանմիջոցի հանկարծ Հայաստանի Հանրապետությունից դուրս չկա, ու ունենք անցած ժամանակահատվածի արդեն արձանագրված փաստեր։ Վարքագիծ, դուրս գնալու առկայություն եւ արդեն եթե չեմ սխալվում, օգոստոս ամսից արդեն ձեր վարույթում գտնվող գործի շրջանակներում Ալեքսանդր Ոսկանյանի դրսևորած վարքագիծ։ Այն նիստերին, որին որ տեղյակ էր դեռևս պաշտպանության հետ կապված, այսինքն մենք որևէ խոչընդոտ չենք ստեղծել։ Պաշտպանի հետ իր համաձայնությունը դադարեցրել է, նոր պաշտպան անդրել, իմանալով հանդերձ, որ իր պաշտպանը չի ներկայանալու դատական նիստի, ինքը իր պարտականությունը կատարել է, ներկայացել է դատական նիստին։ Այսինքն որևէ անգամ չի արձանագրվել Ալեքսանդր Ոսկանյանի ոչ պատշաճ վարքագիծը։ Այս պայմաններում պատվարժան դատարան ես կուզենայի նաև անձնական հանգամանքներին հանդիսանալ Ալեքսանդր Ոսկանյանի նաև գործի տեսանկյունից։ Հիմա պարոն Մնացականյանը երկու ասպեկտով նշեց, ասեց այդ տեսեք Սեդրակ Քոչարյանը մոտիվացիոն առումով ավելի ծանրակշիռ հիմքեր ունի այս վարույթի շրջանակներում ծանրակշիռ պատշաճ վարքագիծ դրսևորել, որովհետև իրան ավելի շատ վնասներ, այսպես ասած, կարող է այս գործը հասցնի, եթե ինքը խուսք թաքնվի կամ ոչ պատշաճ վարքագծի լինի։ Բայց երկրորդ կտորով էլ նաև ասեց, որ հաշվի է առնվում այդ ենթադրյալ հանցանքի մեջ յուրաքանչյուր հանցակցի մասնակցության ենթադրյալ մասնակցության չափը, ենթադրյալ մասնակցության չափը։ Երևի գաղտնիք չեմ բացահայտի, որ այս քրեական վարույթի հետ զուգակցված են նաև այլ անձի քրեական վարույթը ու մամուլում էլ հրապարակվել է, այսպես ասած, այս մեղադրանքների շրջանակում բուն կաշառք ստացողի եւ այլ գործողություններում։ Այդ անձի նկատմամբ ենթադրաբար որ կաշառք է ստացել, ըստ մամուլում հրապարակված լուրերի, էլի ընտրված է այս քրեական վարույթի շրջանակներում միայն գրավ խափան միջոց, այսինքն այդ ինտենսիվությունը սահմանահատումները սահմանափակելու հետ կապված այս քրեական վարույթի շրջանակներում, որ արդեն իսկ գտնվում է դատարանում, կիրառված չի։ Սեդրակ Քոչարյանի նկատմամբ կիրառված է կրկին գրավ խափան միջոցը, որի պայմաններում ենթադրաբար որոշակի գործողությունների մեջ է մեղադրվում, որ անձամբ է կատարել։
Բայց այս պարագայում, երբ որ Ալեքսանդր Ոսկանյանը հանդիսանում այսին նշած այդ ենթադրյալ շղթայի ավելի քիչ մասնակցություն ունեցողը, օժանդակությունը, ըստ որում դրվագային, էլի պայմանականորեն ենթադրաբար եմ ասում, Ալեքսանդր Ոսկանյանի նկատմամբ պետք է ընտրվի այնպիսի խափանող միջոց, որը որ իրականում ռեալ սահմանափակում ու անձի հետագա կյանքի համար խոչընդոտներ է ստեղծում, կարծում եմ այդ իրավիճակը անթույլատրելի է։ Ինչ խոչընդոտներ է ստեղծում պատվարժան դատարան, նշեցի ես քրեական վարույթը, որ առկա է 2018 թվականից, 19 թվականից խափանող միջոց է կիրառվել ստորագրություն չհեռանալու մասին։ Խափանող միջոցը ու արդեն այս 7 տարիների, գրեթե 7 տարիների ընթացքում 3 անգամ հնարավորություն ունեցել Ալեքսանդր Ոսկանյանը Հայաստանի Հանրապետությունից մեկնելու։ Ունի անչափահաս երեխաներ, որոնց հետ այս ժամանակահատվածում ես մի անգամ նայել, որ հանգստի իրավունքից օգտվել է։ Երբևիցե չի եղել, որպեսզի ընտանիքը ամբողջությամբ Հայաստանի Հանրապետության սահմաններից դուրս իր հանգստի իրավունքից օգտվի։ Կլինեն դա երեխաների արձակուրդներ, կլինեն, չգիտեմ, երեխաների մրցումներ, որևէ պարագայում հնարավորություն չի ստեղծվել, որպեսզի Ալեքսանդր Ոսկանյանը մասնակից լինի իր ընտանիքին։ Միշտ մայրը, երբ որ անհրաժեշտություն ունի, բայց կարծում եմ դա ընտանիքի լավագույն շահից չի բխում։ Այո, մենք գիտակցում ենք, որ հիմա ունենք մեղադրյալի կարգավիճակ, մենք պետք է որոշակի սահմանափակումներ ունենանք, բայց այդ սահմանափակումները պետք է վերաբերել լինեն ապացուցման պրոցեսին, այլ ոչ թե իր ընտանեկան, անձնական, մասնագիտական կյանքը դասավորելու։ Ալեքսանդր Ոսկանյանը հանդիսանում է նաև Fastcard ՍՊ-ի տնօրենը, որը Հայաստանի կարծինք վարելու միակ տեղն է, որը որ ներկայացություն է Հայաստանի Հանրապետության հանդիսանում։ Այս տարիների ընթացքում, որը միջազգային մրցումներ են լինում, այսինքն այդ ընկերության թիմը մասնակցում է բոլոր միջազգային մրցումներից, բայց ընկերության տնօրենը որպես թիմի ղեկավար որևէ անգամ հնարավորություն չի ունեցել մեկնելու այդ մրցումներին մասնակցելու։ Սեմինարներ են կազմակերպվում, նյութատեխնիկական բազան թարմացնելու, դրանց օգտագործումը, շահագործումը վերապատրաստելու առումով սեմինարներ են տեղի ունենում պատվարժան դատարանում, որևէ անգամ Ալեքսանդր Ոսկանյանը չի գնացել այդ վերապատրաստումներին, այդ գործառույթներին, ինչի պարագայում արդեն մրցակցությունն է անկերության, մրցունակությունն է անկերության տուժում, որովհետև չի թարմանում գիտելիքները, նոր կոնտակտներ ձեռք չեն բերում, այդ պարագայում նաև ստեղ այդ բարելավումները չեն իրականացվում ընկերության հետ կապված։ Ինչու պետքա հավանականությունը դիտարկենք, էլի, Ալեքսանդր Ոսկանյանը գնա ու ստեղ երկրորդ կարգի հաշմանդամ հայր ունի, որ մշտապես բնակվում է ստեղ իր խնամքին պատվարժան դատարանում։ Իրան հույսին թողնի այդ առումով, որ գնա ու չգա։ Էդ էլ է մեծ խնդիր, այսինքն իր սոցիալական կապը Հայաստանի Հանրապետության հետ այնպիսին է, որպիսին չկա աշխարհում գտնվող ցանկացած այլ վայրում։ Աշխարհում գտնվող ցանկացած այլ վայրում Ալեքսանդր Ոսկանյանի կապը այդ վայրի հետ այնքանով է, որ հանգստանալ, բուժում, ընտանիքի հետ ժամանցի անցկացնում ու գործնական հանդիպումներ։ Հայաստանի Հանրապետությունում է գտնվում իր սոցիալական ամբողջ միջավայրը, իր գործունեության ամբողջ միջավայրը, այսինքն այդ ընկերությունը, որի տնօրենն է հանդիսանում, այդ գործարար կապերը եւ այլն, Ալեքսանդր Ոսկանյանի ընտանեկան կապերը եւս սահմանափակվում են ու արմատացած են Հայաստանի Հանրապետությունում։ Նշեցի, երկրորդ կարգի հաշմանդամ հայրը գտնվում է իր խնամքին, եղբայր ընտանիքը Հայաստանի Հանրապետությունում է գտնվում, եղբայրը մահացած է։ Ու իր ընտանիքը անչափահաս երեխաներով հաճախում են դպրոց եւ այլն, իրենց ամեն մեկը սոցիալական միջավայրում գտնվում են Հայաստանի Հանրապետությունում։ Ու այս ամեն ինչի հետ մեկտեղ հնարավորություն քրեական գործի վարույթի շրջանակներում 3 անգամ Հայաստանի Հանրապետությունից գնացել է ու եկել է։ Եթե այդպիսի նպատակ լիներ, բնականաբար այդ ժամանակ գոնե ինչ-որ միջոցներ կձեռնարկել, որպեսզի Հայաստանի Հանրապետությունում
ուշադրություն չվերադառնալ։ Իմ ներկայացած դիտարկումներով պատվարժան դատարան ես գտնում եմ առաջերտին, որ խափան միջոցը ստորագրություն չհեռանալու մասին խափան միջոցը պետք է վերացվի, քանի որ ուժը կորցրել է տվյալ օրենսգիրքը, որի շրջանակներում, որի հիմնավորումներով կիրառվել էր խափան միջոց ստորագրություն չհեռանալու մասին։ Եթե խոսքը գնում է Ալեքսան Որսկանյանի նկատմամբ նոր խափան միջոց ընտրելու պայմաններին, կարծում եմ, որ մինչ այսօր Ալեքսան Որսկանյանի դրսևորած վարքագիծը եւ 7 տարի հետո խոսել որևէ հավանականության մասին, այլ ոչ թե արձանագրված փաստի հետ կապված, մի քիչ անթույլատրելի է դառնում։ Որևէ խափան միջոցի չկիրառումը եւ միայն այն հանգամանքը, որ Ալեքսան Որսկանյանը գտնում է դատարանի առջև, դա բավարար երաշխիք է, որ վերջինս իր պարտականությունները բավարար եւ պատշաճ կիրականացնի։ Այնուամենայնիվ, եթե դատարանը գտնի, որ Ալեքսան Որսկանյանը Որսկանյանի պատշաճ վարքագծի համար անհրաժեշտ է որևէ երաշխիք, ապա պաշտպանության կողմում միջնորդում է Ալեքսան Որսկանյանի նկատմամբ որպես խափան միջոց կիրառել, այլընտրանքային խափան միջոց կիրառել գրավի գումար սահմանելով 3 միլիոն ՀՀ դրամ պատվարժան դատարան։ Իմ կողմից ավելացնեմ, որ Ալեքսան Որսկանյանը իմ կարծիքով այսքան իմ խոսալուց հետո ինձ էլ այսպես ասած ամոթով հանրային մեղադրող եւ դատարանի առջև չի թողի, որևիցե պարագայում որևէ անօրինական վարքագիծ չի դրսևորելու, ընդ որում պատվարժան դատարան, թեև գրավ խափան միջոցի պայմաններում այդպիսին սահմանված չեն, բայց մենք նաեւ պարտավորվում ենք ես քրեական գործով, եթե նշանակուցել ապացույցների ծավալ չենք որոշել, բայց օժանդակող անձանց հետ որևէ շփում չունենանք, որովհետև այս վարորդի հետ մենք մեծաշով այդ հետագայում կա, այնքանով առնչություն ունենք, ինչքանով հետո ես որպես պաշտպան ներգրավել այս վարորդին։ Մենք նաև որոշակի, այսպես ասենք, բարոյական պարտականություններ կարող ենք ստանձնել դատարանի եւ հանրային մեղադրողի առջև, որ այս վարորդը մեր վարքագիծը լինելու է օրինակելի այլ քրեական վարորդների համար։ Այսքանը։ Հարգելի պաշտպան, ես ճիշտ հասկացա, ասում եք, որ խափան միջոց ընդհանրապես կարող չկիրառվի, հա։ Այդ վերցրել պատշաճ վարքագիծ, բայց որպես եթե դատարան չի համաձայնվի դրա հետ, կիրառել գրավի չափ 3 միլիոն դրամ։ Գրավ կիրառելու ժամանակ, օրինակ, դատարանը բնականաբար հաշվի առնում նաև մեղադրելի գույքային դրությունը եւ ոչ նաև վերագրվող արարքների դրություն վտանգավորության աստիճանը։ Եվ անկախ նրանից, որ դուք նշեցիք, որ եթե սին գործով ես մեղադրյալը պայմանականորեն որոշակի գործողություններ է կատարել, կամ այս գործից անջատված մեկ այլ անձ էլի որոշակի կամ անմիջականորեն ստացվում է, չգիտեմ ինչն է, ու կիրառված է գրավ, բայց այդ պաշտպանյալը եթե օժանդակողը որպես մեղսագրված օժանդակություն, դա որոշակի գործողություն իրանից ենթադրում եւ հանցակցության պայմաններում օժանդակողը նույն կերպ հավասարապես պատասխանատվության ենթարկում այն նույն հոդվածներով, ինչով որ բուն կատարողն օրինակ ստացողն է կամ տվողն է մյուսը։ Այս պայմաններում այդ ձեր պաշտպանյալն է մի դեպքում երել բինգո ՍՊ-ի տնօրենն է եւ ֆաստ կար ՍՊ-ի տնօրեն նշեցիք, ժամանակին գլխավոր մենեջերը նշել, այդ փոփոխությունը եղել պաշտոնում, սա կլսենք ձեր պաշտոններին։ Այդ ամեն դեպքում երել բինգոն այդ գործի շրջանակում այնպես չի, որ ինչ-որ փոքր ՍՊ է կամ մի փոքր բան է, այս ձեր առաջարկած օրինակ գրավ պայմանականորեն սա ասում մեղսագրված ահակների բնույթն ու վտանգավորության աստիճանը համադրելի են իրար հետ եւ ձեր պաշտպանյալի գույքային դրությունը։ Պատվարժան դատարանի պաշտպանյալի գույքային պաշտպանյալի նախ ես
ցանկանում եմ նշեմ, որ ինչ նշում է Ալեքսանդր Ոսկանյանի հետ կապված բնականաբար պայմանական է ինք նշում, բայց ես նշում էի այդ օժանդակության հետ կապված ոչ թե որ նույն կերպ է քրեական պատասխանատվություն ենթարկվում, որ կարծում եմ, որ ենթադրյալ հանցագործության դերի այդ առումով վտանգավորությունը, որ ավելի նվազ է, եթե զուտ փաստ է դիտարկվում։ Գույքային դրության հետ կապված պատվարժան դատարան ունի բնակարան, որում որ բնակվում է ընտանիքի անդամների հետ, հանդիսանում է LL Bimbo ընկերության տնօրենը, որից ստանում է մոտավորապես ամսական 120,000 դրամ միջակայքով աշխատավարձ, Fast Card ընկերությունից, որպես ընկերության տնօրեն ստանում է 1 միլիոն դրամ աշխատավարձ ամսական շրջանակում։ Այսինքն ավանդներ եւ այլ գործարար, այլ ֆինանսական միջոցներ չունի ու այդ հանգամանքը հաշվի առնելով այն հանգամանքը, որ այդ ստացած գումարով նաև ընտանիքն ապրում, ինչպես նշեցի նաև երկրորդ կամքի հաշմանդամ հայրն հանդիսանում գտնվում իր խնամքին, կարծում ենք հանրագումարում 3 միլիոն դրամը բավարար երաշխիք է, որ այդ կորցնելու պարագայում եւ իր ընտանիքը, երեխաները սովորում են վճարովի ուսումնական հաստատություններում եւ հայրը մնալ են առանց խնամքի, այսինքն դա Ալեքսան Ոսկանյանի ընտանիքի համար էական նյութական միջոցներ են պատվարժան։ Դա արդյոք չի դատում ձեզ Ինչնորության կապակցությամբ, այսինքն այս հարցի կապակցությամբ ինչ ունեք ասել, լսեցիք հանրային մեղադրողին, լսեցիք ձեր պաշտպանին։ Պատվարժան դատարան մեծ հաշվով քննարկել ենք պաշտպանից հետ, միջնորդությունը որ ներկայացրեց, որպեսզի չկրկնվեմ ու իրաները չկրկնեմ, ինչ ներկայացվելա ճիշտ է, աշխատելու հետ կապված LL Bimbo ՍՊ-ում տնօրեն եմ աշխատում, Fast Card ՍՊ-ում գլխավոր մենեջեր եմ աշխատում, ու գործառնական մասը տնօրենի կատարողն է թղթային հատվածն անում, իսկ ղեկավարումը, կառավարումը գլխավոր մենեջերի պարտականությունների մեջ է, ես այնտեղ հանդիսանում եմ գլխավոր մենեջեր։ Fast Card ՍՊ-ում LL Bimbo-ում տնօրեն Ինչ վերաբերվում է այս միջնորդությանը, իրականում 7 տարի է, 3 անգամ կարողացել եմ, իսկ դիտողություն ստացել եմ բացակայել։ Հիմա նույն պատճառները, որպեսզի չանեմ, հիմնական պատճառաբանությունն է տա ընտանիքի հետ ժամանակ անցկացնել ինչ-որ ժամանակով եւ մասնագիտական առումով մրցակցությունից բավական դուրս եմ մնացել այս ընթացքում, որովհետեւ այն ընկերությունը, Brunswick ընկերությունը ամերիկյան ներկայացությունը Մոսկվայում է, որոնք սեմինարներ են անցկացնում ու չեն կարողանում գնալ մասնակցել, ինչպես նաև Գոկարդ ընկերությունը կարծիքի հետ կապված էլի ներկայացություն Հայաստանում չունեն, Հայաստանի սահմաններից դուրս է, երբ որ այդ միջոցառումների ժամանակ, սեմինարների ու շոուների ժամանակ, որ մրցակցային շոուներն, այդ ժամանակը, որ ստացվում է բանակցել ու լավ պայմաններ ստանալ ընկերության համար։ Ինչպես նաև թիմը, որ ամեն տարի պարապում է, տարվա մեջ 2 անգամ մասնակցում մրցումների, Հայաստանն է ներկայացնում, ոչ թե միայն ընկերությունը, այլ Հայաստանը։ Թիմը պարապում է իմ մոտ, իմ ղեկավարությամբ, բայց մրցումներին չեմ կարողանում իրենց հետ գնալ մասնակցել։ Եվ այդ ֆինանսական միջոցների հետ կապված, ոնց նշեց փաստաբանած, տենց է հարգելի դատախազին ուզում եմ ասեմ, որ գույքային պայմանները տենց չի ոնց որ խոչընդոտ հանդիսանա, բայց կարծում եմ վարկագիծը ու այն մեծ ցանկությունը, որ անպայման արդարացվեն այս դատարանում, շատ մեծ է ու վստահ եմ, որ հասնելու եմ այդ ամեն ինչին, հենց որ ոչ մի Հայաստանը լքելու, փախնելու ոչ մտադրություն ունեմ, ոչ ցանկություն ունեմ, ու այն տարիները, որ ապրել եմ այս երկրում, միշտ ապրել եմ ստեղ, շարունակել եմ ապրել ու այն բարի անունը, որ ունեցել եմ, պիտի փախվանեմ։ Այդքան է։ LL Bimbo ՍՊ-ն չի զբաղվում ասել։ LL Bimbo ՍՊ-ն հիմա ունի գույք, մեկ գույք, այսինքն մեկ հասցեում 4 գույք, որոնք տալիս եք վարձակալության, ուրիշ ոչինչ բանում չի զբաղվում։ Այսինքն ինքը միայն վարձակալության է տվել, վարձ է ստանում ամեն ամիս։ Դրանով է պայմանավորված այդ ցածր աշխատավարձը, որ կարող առաջի հայացքից տվա ինչ-որ բան, բայց գործառույթը որպես այդպեսին հիմա չի։ Իսկ այդ գույքերը ինչ են
ես ներկայացնում։ տարածքներ են, որոնք տված է վարձակալության խանութների համար, խանութ են աշխատում։ Հասցիները որոնք են։ Հյուսային պողոտա 1 հիմա անգիր չեմ հիշում, դրոպով Հյուսային։ Որը հյուսային պողոտա է։ Նույն մի շենքի տակ 4 տարածք։ Լավ, հիմա Ես գործով ցուցմունք է ցուցմունքը չէ, բայց Այս նախագիծը ասում եմ, բանը բոլորս այս երկրից ենք, էլի, ենք թղթով աշխատավարձ եւ ոչ թե աշխատավարձ։ Իրականում արգաժան դատարան գործառույթ այս պահին չկա, որպես այդպիսի ինչ-որ գործառույթ չկա այնտեղ անելու։ Ընդհանրապես ես եմ ու հաշվապահը, մենք ստանում ենք այդ փոխանցումը, որ արվում է, հարկերը ամբողջ մուծում ենք ու պես այդպիսին տենց ոչ չկա էլի ամեն որ չոր ակնկալվի մեծ աշխատավարձ։ Ժամանակին եղել է աշխատել են, բայց հիմա այդ գործառույթ չի անում այդ սրտը։ Թեկուզ այդ թղթերը ստորագրելու համար հաշվի առնելով որտեղած էր ասած գույքերը ոսկով մնացած է կրանքի ենթադրենք։ Դուք ունեք 2 երեխա, դուք անչափահաս։ Ձեր պաշտպանը նշեց, որ սովորում են վճարովի հիմունքներով։ Ասեք պարապանուս։ Ինչ։ Ինչ-որ բան կա։ Չէ։ Հարցեր ձեզ չի ուղված, եթե ձեզ ուղեմ, ձեզ Չէ, ես չի պատասխանում, ուզում եմ ասեմ, ես ճիշտ եմ, չէ, ես չի Դուք 2 անչափահաս եք նշել, բայց մեկն է անչափահաս։ Որ գործ հարուցել են երկու։ Մեկը արդեն չափահաս է։ Անչափահասը դպրոցում ասում, թե արդեն ավարտել է։ Չէ, անչափահասը արգաժան դատարան սովորական դպրոցում, իսկ չափահասը համալսարանում։ Որ դպրոցում ասում Ուսում անչափահասը։ հանրակրթական դպրոցում։ Քանի որ դեր պաշտպանը նշեց, որ վճարով հիմունքներով երկուսն է։ Այդ ուսում ինչ։ Ուսում հանրակրթարան, Հանրակրթարան։ տարան նշել ինչքան է վարձը։ Հարցս 700,000 դրամ տարեկան վարձն է ուսում հանրակրթարանի եւ տղա սովորում է ամերիկյան համալսարանում, այնտեղ 2.4 միլիոն է տարեկան վարձը։ Արգաժան դատարան կներեք, եթե կարելի է, իմ համոզմամբ գույքեր տենց ձեռք չեմ բերել չունեմ, բայց ամեն ինչ արել եմ, որ երեխաներս նորմալ ուսում ստանան, այդ կարծում եմ ամենակարևորն եմ դեպքում։ Ուսումը ֆիզմոտ Ձեր դպրոցի աշխատում է, Ինչպես ձեր կինն այո, աշխատում աշխատում է Արջին բանում, որպես ավակ խորհրդարան, բիզնես խորհուրդ։ կարող եմ Սենգործում դատարանության մասնակիցներից պահանջել էր մեղադրյալների քաղաքացու անձնագիրը եւ Որսկանյանի կողմից դատարան ներկայացվել է անձնագիրը համաձայն անձնագրի մարգագրավորների դրոշմականիքների Որսկանյանը բացուցած մեկնել է Հայաստանի Հանրապետությունից եւ վերադարձել Ամեն դեպքում 2015 թվականի փետրվարի 5-ին մեղադրյալի դատարանական կարգավիճակ ձեռքբերումից հետո 2022 թվականի օգոստոսի 23-ին մեկնել է Հայաստանի Հանրապետությունից 2022 թվականի օգոստոսի 28-ին վերադարձել 2023 թվականի ապրիլի 20-ին մեկնել է Հայաստանի Հանրապետությունից 2023 թվականի ապրիլի 25-ին վերադարձել 2023 թվականի օգոստոսի 7-ին մեկնել է Հայաստանի Հանրապետությունից 2023 թվականի օգոստոսի 16-ին վերադարձել Մի հարց է զուգեն պարոն Պավլոսյան որս գրել է արարեք բնականաբար դատանը ամեն ինչ այնպիսի չի հիշում նշեցիք, որ 2018 թվականի սեպտեմբերի 12-ին հրավիրվել է հարցաքննության Այո
Ծանոթագիր է ստացել ժամը 17:30-ին, որ ժամը 17-ին պետք է արձակվի։ 18:40-ին ներկայացել է, ասել է, որ ցանկանում է այստեղ փաստաբանի հետ արձակվի, հաջորդ օրը 15:30-ին ներկայացել է արձակագրության, ասում 2018 թվականի սեպտեմբերի 13-ին։ Հարցս հետևյալի մասին է։ Դրանից մի քանի ամիս անց արդեն մեղադրյալը ներգրաված եղել։ Այդ հարցաքննության ժամանակ նրան բոլորին հայտնի է, պարզաբանվում է ինչի շուրջ է արձակվում, կասկածի շուրջ է արձակվում, թե որպես վկա, այսինքն Էգլեովը արձակվում։ Էգլեովը արձակվում է, բայց ցուցում կա տվել։ Ցուցում կա տվել։ Քանի որ Էգլեովը արձակվելու ցուցմունք տրվել է, հետագայում նաև հարցադրումները այն հնարավոր ենթադրյալ հանցանքներին են վերաբերել, որոնք կարող են վերագրվել կամ Որսկանյանի կամ հետագայում արդեն մյուս մեղադրյալների դեպքում հնարավոր հանցակիցներին։ Այո, ուղղակի ոչ այն կոնտեքստում, որում որ վերջնական մեղադրանք ունենք, էլի 2018 թվականին։ Այդ այ մասը։ Այս համատեքստում դատարան կարող եք նստել։ Դատարանը հետևյալն է արձանագրում, որ ըստ անձնագրում արտագրառումներին կան նաև, որ 2018 թվականի դեկտեմբերին, չեմ սխալվում, դեկտեմբերն կամ այն դեպքում 2018 թվականի սեպտեմբերի 13-ից հետո կան Հայաստանի Հանրապետությունից մեկնումներ և վերադարձ սեպտեմբերի 21-22 թվականին հոկտեմբեր 11-13 Ուկրաինայի ինքներ կան 18 թվականի սեպտեմբերի 21 Հայաստանից է մեկնել դեպի Վրաստան, Վրաստանից հետո Վրաստան մուտք ունենք, հետո արդեն Ուկրաինա 2018-ին վերադարձի մասին չեմ գտնում, կնիկները շատ են, կան նաև 2018 դեկտեմբերի 31-ին մեկնում Հայաստան Հանրապետություն, 2019 թվականի հունվարի 6 մուտք։ Հարգելի մեղադրող, մի հարց ես ուղղել, այս համատեքստում մենք լսեցինք պաշտպանության կողմի դիրքորոշումները և պայմանական է, որ ասում եք խստացնելու տեսանկյունից հիմքեր չկա։ Այդ պրակտիկան շատ ալուն դեպքեր, երբ որ խափանոճից է կիրառված լինում կոնկրետ մեղադրանքի շրջանակներում, եկե որոշ ժամանակ անց մեղադրանքը փոխվում է, մի հոդված ավելանում է, եկել անձին բերում են կալանքի։ Ասում են դեր, քանի որ ծառացել է մեղադրանքը, խափանոճոցն եք խստացնում։ Հիմա 22 թվականին նշեցի, որ մեղադրանքը փոփոխվել և այս վերջին մեղադրանքը 2019 թվականի փետրվարի 5-ի դրությամբ միայն հարկերից խուսափել է եղել, առանձնապես խոշոր չափերով 2024 թվականի նոյեմբեր 22
24 թվականի նոյեմբերի 22-ին նոր քրեական հետապնդում հորացվել է 205 հոդվածում արդեն փողի լվացում, հետո արդեն 2025 թվականին միանգամից շատ հոդվածներ, այդ 205-ը չկա, այ խստացել է այս առումով։ Հիմա այդ օրինակ հիմքա խափանմիջոցը ինչ որտեղ խստացնելու համար թե ոչ, այս են տրամաբանության մեջ, որ դուք ասում եք, քանի որ պատշաճ-վարքագիծը դրսևորել է, խափանմիջոց ստորագրություն չհեռանալու մասին խափանմիջոց օրինակ ավելի ծանր խափանմիջոցով փոխելու հիմք չունենք եւ եթե դա համարժեք օրինակ բացակայելու արկել խափանմիջոցին, հետեւաբար բացակայելու արկել խափանմիջոցից ավելի ծանր խափանմիջոց կիրառելու հիմք չունենք։ Եկել ունենք ավելի խիստ մեղադրանք եւ պայմանականորեն որոշակի ռիսկ, որ եթե դատարանը օրինակ գտնում է, որ պետք է թույլատրել օրինակ անձը, որպեսզի հնարավորություն ունենա մեկնի Հայաստանի Հանրապետությունից եւ այս պայմաններով որոշակի ռիսկ առաջանում է, այդ ռիսկով պայմանավորված ավելի խիստ խափանմիջոց կիրառվի։ Պատասխանեմ։ Այո։ Պատվիրան դատարան, ուրեմն ձեր հարցին պատասխանը մի հատ հետաքրքիր օրինակով դատավորներից մեկը այս պահին չի աշխատում, ցավոք շատ լավ իրավական մեկնաբանություններ լսել ենք իրանից, մի հատ գործով սենց դատական ակտ էր կայացրել, որ սպանության գործով մեղադրելը, ով չէր մեղադրվում սպանություն կատարելու մեջ, մեղադրվում էր, եթե չեմ սխալվում, ինչ-որ կամ օժանդակություններ կամ ավելի համեն դեպս շատ ավելի նվազ ծառայության հանցանքի մեջ, վերջինիս նկատմամբ կտրված էր բացակայելու արգելք։ Երբ որ հետագա քննության ընթացքում պարզվեց, որ նա նաև սպանության պատվիրատու է եւ խափանմիջոցը խստացնելու անհրաժեշտություն առաջացավ արտերկրացող մարմնի մոտ եւ կանանք միջնորդեցին դատարանը, դատավորն ասաց, որ ըստ էության կա ընտրված խափանմիջոց, պայմանը չի խախտվել, այս մարդը դրսևորել է օրինական վարքագիծ, հետեւաբար այն ռիսկերը, որ այս ճանաչելու մասին ստորագրությունը ապահովում է, կարող ապահովի նաև այս մյուս դեպքում, որովհետև փաստացի մարդը ոչ մի անօրինական բան այս ամբողջ ընթացքում չի կատարել։ Եվ այն, որ դու իրեն ներսակում եք ավելի ծանր հանցանք, դա դեռ չի նշանակում, որ հետեւաբար ինքը սկսելու անօրինական վարքագիծ դրսևորի։ Միանշանակ աներմա դուք ճիշտ եք, որ պրակտիկայում շատ են դեպքերը, երբ որ մեղադրանքի խստությամբ բերվում են միջնորդություններ դատարաններ եւ խնդրում են դատարաններից ավելի խիստ խափանմիջոցներ ընտրել։ Բայց ես վստահ եմ, ավելի քան վստահ եմ, որ բոլոր դեպքերը ինդիվիդուալ են, այսինքն կան կոնկրետ ինչ-որ փաստեր, որոնց հիման վրա վերվում է։ Մենակ այն, որ մեղադրանքը խստացվել, ես պրակտիկայում չեմ հանդիպել եւ հանդիպելու դեպքում հաստատ շատ երկար մտածելու եմ գնամ նման բանի թե չէ, որովհետեւ շատ հանգիստ կարամ օրինակ ասենք ինքը դատարանի բարձրացած հարցերի պատասխանատվություն չունենամ եւ ինքս շատ անհարմար դրության մեջ հայտնվեմ։ Այս իրավիճակներ կարող հանգիստ բերենք այլ դատական նիստերում եւ այդ օրինակը կարող բերենք, ասենք որ փողերի ներկայացում հարկերից խուսափման մեղադրանքը փոխակերպվել է, նոր փոփոխվել է, նոր մեղադրանք ներկայացվել առանձնապես խոշոր չափերով կաշառք ստանալ, առանձնապես խոշոր չափերով փողերի լվացում, ձեռնարկատիրական գործունեության մասնակցելու օժանդակություն, այս առանձնապես ծանր հանցանքների բույլով կոպիտ ասած եւ նաեւ հավելենք, որ ֆիգուրները, ովքեր որ այս գործով առնչվում են, եւ ասենք, որ այս պայմաններում խափանմիջոցին արտերկրացում ավելի ձեռ չի տվել։ Գտել է, որ եթե չհեռանալու մասին ստորագրությունը ապահովում է Ալեքսանդր Ոսկանյանի օրինական վարքագիծը, վերաբար ինչ տարբերություն երկու հոդված ավելով էլ կապահովի, թե երկու հոդված պակասով։ Եթե այս 7 տարիների ընթացքում ապահովել է, ունենք ներքին համոզվածություն, հետագայում էլ ապահովելու։ Մենք այդ ներքին համոզվածությունը ունենք, ես էլի եմ ասում, իմ աշխատելավոճը, համենայնպես իմ պատկերացումները խափանմիջոցների վերաբերյալ այդպիսին են։ Լավ։ Այդ շատ կարող խորհրդացիք։ Ուղղակի ես ինչի համար հարցադրում եմ ձեր ձևակերպությունը, որ պրակտիկայում մենք շատ ենք հանդիպում, երբ որ նախաքննության ընթացքում միջնորդություններ են ստացվում դատարան հենց լոկ այդ պատճառաբանությամբ։ Լավ, դատարանը հարցը քննարկում է կողմերը, որը բանում ասում Ոչ դատարանը արձանագրեց, ես մի բանի մոռացա, որ Պեսչի Ալեքսանդր Ոսկանյանը մինչև քրեական հետապնդման հարուցումը տարին մի անգամ Հայաստանի Հանրապետությունից գնացել է, այսինքն իր
գործունեության յուրայից բանով անընդհատ շատ հաճախ է Դատարանը ստանալ դատարության մասնակիցների դիրքորոշումից ունի գործող մեղադրյալ Ալեքսան Որսկանյանի նկատմամբ խափանմիջոցի հարցի վերաբերյալ արձանագրում հետևյալ։ Նա դատարանը գտնում է, որ գործի քննությունը, քանի որ իրականացվում է քրեական դատարության օրենսգրքի 2022 թվականի հունիսի 1-ից գործող քրեական դատարության օրենսգրքի դրույթների համաձայն, հետևաբար խափանմիջոցները պետք է ընտրվեն, կիրառվեն տվյալ օրենսգրքով նախատեսված խափանմիջոցների ցանկից, անկախ նրանից ինչ խափանմիջոցներ կլինեն, որտեղ դրանց վերաբերյալ օրենսգիրքը ունի կոնկրետ դրսևորումներ եւ պայմանականորեն նաեւ որոշակի վարքագծից դրսևորվող պայմաններում բխող հետևանքները պետք է հաշվի առնեն իրավաց խափանմիջոցի համատեքստում եւ օրինակ խափանմիջոց իրավացնելու պայմաններում օրինակ ինչ որ վարքագիծ դրսևորի կողմներ կամ դատարանը նշի, որ խափանմիջոցի պայմանը խախտել դիցուկ դա պետք է խափանմիջոցը օրինակ խստացվի հակառակ կողմն ասի, բայց այդ խափանմիջոցն այս քրեական դատարության օրենսգրքով չկա նախատեսված, դրա կիրառման պայմաններ չկան, հետևաբար գնահատել այս խափանմիջոցի պայմանը խախտվել է թե ոչ, չեն կա օրինակ է, թե սա միայն ծայրային վիճակն է, որովհետև դատարանը գտնում է, որ եթե գործի քննությունը իրականացվում է մի դատարական օրենսգրքով, բացառությամբ այն հնարավոր հանգամանքները, որ դրա բարելավող դրույթները կարող են ինչ-որ տեղ կիրառելի լինել մեղադրյալի նկատմամբ, ապա այդ նորմերը պետք է գործեն, բայց դա խափանմիջոցներին չի վերաբերում դատարանի գնահատմամբ։ Հետևաբար խափանմիջոցը պետք է կիրառել գործող քրեական դատարության օրենսգրքով նախատեսված խափանմիջոցներից որևէ մեկը։ Այն, որ նախաքննության ընթացքում կիրառված է եղել անձի իրավունքներին կամ ազատությունների վրա նվազ ներգործող խափանմիջոց, տվյալ դեպքում ստորագրություն չհեռանալու մասին եւ սույն հարցի քննարկման ժամանակ առնվազն չի ներկայացվում մի հանգամանք, որ մեղադրյալը խախտել է խափանմիջոցի պայմանները կամ չի կատարել իր վրա դրված քրեական դատարության օրենսգրքով նախատեսված որևէ պարտականություն կամ դրսևորել այս կամ այն վարքագիծը, որը կարող է գնահատվել որպես բացասական, հետևաբար պետք է կիրառել այդ վարքագծին համապատասխան խափանմիջոց։ Ըստ այս պայմաններում դատարանը պետք է հաշվի առնի նաև պաշտպանության կողմի բարձրացվող հարցերը, մեղադրյալի կողմից հայտնված տեղեկությունները եւ մասնավորապես այն, որ 2017 թվականի փետրվարի 5-ից ունենալով մեղադրյալ դատավորական կարգավիճակ կարճ ժամանակ անց 2 ամսից ըստ էության կլինի 7 տարի, որ Որսկանյանը ունի մեղադրյալ դատավորական կարգավիճակ, կիրառված է խափանմիջոց, ստորագրություն չհեռանալու մասին եւ ինչ-որ մի ժամանակահատվածում դիմել է թույլտվություն ստացել է, մեկնել է Հայաստանի Հանրապետությունից վերադարձել է 3 անգամ եւ այս պայմաններում հնարավորություն չունի։ Ինչ-որ տեղ, եթե խափանմիջոցների կիրառման պայմաններում ստորագրություն չհեռանալու մասին խափանմիջոցը կամ գործող քրեական դատարության օրենսգրքով այս բացակայել վարքելքը անձի իրավունքների նկատմամբ նվազ ներգործող միջոց է, բայց նայած թե փաստացի ստացվում է իրավիճակ, որ եթե գրավը պայմանականորեն իրագիրավ պրակտիկայում ընդունված է համարել մի քայլ աստիճանով խիստ խափանմիջոց կամ բացակայել վարքելքը, բայց բացակայել վարքելքի իրականացնելու պայմաններում անձը չի կարող Հայաստանի Հանրապետությունից մեկնել, ստացվում է, որ իր ներգործությամբ ավելի խիստ է, քան գրավը, եթե չկան ռիսկերը, որ անձը կարող է մեկնել եւ ինչ պատճառներով չվերադառնալ։ Չունենք նաեւ այնպիսի հիմքեր, որ ասենք անձը փախուստի կդիմի, բացակայել վարքելքը որպես խափանմիջոց չի կարող իր նպատակին ծառայել, հետեւաբար բերեք կիրառենք շատ ավելի խիստ խափանմիջոց, քան օրինակ գրավն է։ Եվ անձին ազատությունից զրկենք, որպեսզի հանկարծ չկարողանա դիմել փախուստի։ Հաշվի առնելով, որ նշված հանգամանքները
չկան եւ ինչպես նկատեց նաեւ Պաշտպան Պողոսյանը խափանու միջոց կիրառելու մասին որոշում կայացնելիս վարդյականացնող մարմնի մոտ նրա ներկայությունը ապահովելու համար է ծրագրությունը տրվել։ Կարող է խոչընդոտել մի դատական վարդյուն կամ դատարանի գործի քննությանը բուտ գրական վարդյականացնող մարմնի կանչով առանց հարգելի պատճառների չներկանալու ճանապարհով։ Պայմանականորեն ենթադրվել է, որ կարող է եւ չներկանալ հետեւաբար կիրառել խափանոճոց ստորագրություն, թեև ինչ որտեղ դա կարող է վերելույնացվել կամ մեկնաբանվել, որ խոսքը նաեւ Հայաստանի Հանրապետությունից մեկնի եւ չներկանա։ Ամեն դեպքում դատարան նաեւ հաշվի առնում, որ մեղադրյալի դատական կարգավիճակ ունենալու պայմաններում Ոսկանյանը 3 անգամ մեկնել է Հայաստանի Հանրապետություն, ծեսին թույլ է տվել մեկնել է եւ վերադարձել է։ Եվ չներկայացվեց այնպիսի մի իրավիճակ, որ այդ 2023 թվականի օգոստոսից հետո օգոստոսի 16-ից հետո ի հայտ են եկել այնպիսի հանգամանքներ, որից ելնելով այն, որ հիմա մեկնի արդեն հավանականությունը մեծ է, որ կարող է չներկանալ։ Միակ պատճառաբանությունը, որ կարող է դրվել դրա հիմքում, այն է, որ ի վերջո, ինչպես Ոսկանյանը նշեց, որ իր գնահատմամբ ինքը պետք է մնա Հայաստանում եւ հասնի նրան, որ արդարացվի, քանի որ գտնում է, որ ինքը պետք է արդարացվի, եւ պաշտոնակարար կողմը կարող է նշել, որ վարդյականացնող մարմինը նաեւ 6 տարի գործը քննել է, գտել է, որ արդեն ապացույցները բավարար են գործով արտվել է դատարան, հետեւաբար պատասխանատվության ենթարկվելու կամ հետագայում պատժի ենթարկվելու սպառնալիք, այսինքն մեծացել է եւ արդեն Ոսկանյանը կարող է այդ մտավախությունն ունենալով թաքնվի վարդյականացնող մարմնից։ Բայց նաեւ դատարանը հաշվի առնում այն հանգամանքները, որ մեղադրյալի ընտանիքը գտնվում է Հայաստանի Հանրապետությունում, կինը, երեխաները սովորում են, հայրը հանգուցյալ եղբոր ընտանիքը, ինչքանով է օգտանում այդ մասին չեմ կարող ասել, ունի 2 աշխատանք, մյուսը, որպես գլխավոր մենեջերի աշխատում եւ ըստ էության ունի թիմ, մարզում է մարզիկների, ովքեր նաեւ Հայաստանը ներկայացնում են կոնկրետ մարզաձևը։ Այս ամենը հաշվի առնում դատարանը գտնում է, որ փախուստի դիմելու տեսանկյունից ռիսկերը այդքան բարձր չեն։ Բայց նաեւ դատարանը չի կարող հաշվի չառնել հնարավոր հավանական ռիսկերը, որոնք կարող են առաջանալ Հայաստանի Հանրապետությունից մեկնելու պայմաններում եւ խափանմիջոցն ընտրվում է կոնկրետ դեպքում գործի ողջ քննության ընթացքի համար եւ ինչ որ մի բան կարող է ինչ որ բաներ փոխվել, ինչ որ պայմաններով դատարանը այս բանը պետք է հնարավոր հավանական ռիսկերը ուշադրության արժանացնի, ինչ որ պայմաններով գտնում է, որ ընդհանրապես խափանմիջոց չկիրառելը չի կարող պատճառաբանված կամ հիմնավորված լինել։ Հետևաբար խափանմիջոց պետք է կիրառել։ Անկախ ամենից, որ անձի ազատ տեղաշարժ իրավունքը բացակայելու արգելքի դեպքում չի սահմանափակում անձին Հայաստանի Հանրապետությունում ազատ տեղաշարժում, բայց ազատ տեղաշարժելու իրավունքը ըստ էության սահմանափակված չէ Հայաստանի Հանրապետության սահմաններում եւ ազատ տեղաշարժը կարող է լինել նաեւ Հայաստանի Հանրապետության սահմաններից դուրս եւ երբ որ պատշաճ վարքագծի վերաբերյալ տվյալներ կան, ոչ պատշաճ վարքագծի վերաբերյալ տվյալներ չկան, դատարանը գտնում է, որ այդ իրավունքը պետք է ապահովել անձի համար, իսկ հնարավոր ռիսկերով պայմանավորված ոչ պատշաճ վարքագիծ դրսևորել այդ հավանականությունը չզետացնող տեսանկյունից իրար խափանմիջոց, այնպիսի խափանմիջոց, որը չի խոչընդոտի այդ ազատ տեղաշարժման իրավունքին, բայց նաև անձի նկատմամբ պարտավորություն է դնում ներկայանալ վարդյականացնող մարմնին, բացի այն, որ մեղադրելը որպես մեղադրելու պարտականություն ունի, խափանմիջոցներ կան, որոնք որոշակիորեն ենթադրում են որոշակի պարտավորություններ։ Գավի պարագայում դատարանի գնահատմամբ դա հետևյալն է վերաբերում, որ օրինակ վարդյականացնող մարմին չի կարող
Այս են պայմաններն են, որի առկայության դեպքում օրինակ գրավը կարող է դառնալ պետության եկամուտ, այսինքն առնվազն պետք է անձը դրանք չխախտի, դրանք խախտելու դեպքում գրավը կարող է դառնալ պետության եկամուտ։ Հետևաբար դատարանը գտնում է, որ գրավ խափանմիջոց կիրառելու պայմաններում առնվազն այս արտահայտությունները ըստ էության մեղադրյալը ստանձնում է։ Նշված է համատեքստում դատարանը գտնում է, որ մեղադրյալ Ալեքսանդրոսկայանի նկատմամբ պետք է կիրառել գրավ խափանու միջոցը գրավի չափ սահմանելու 5 միլիոն 100 դրամ գումարը։ Խափանու միջոց ստորագրություն չեռնալուն դա ըստ էության փոխվում է կամ վերացնել այդ խափանու միջոցը, որովհետև գործող քրեական դատարանության օրենսգրքում նման խափանու միջոց չկա։ Վերացնել խափանու միջոց կիրառել գրավ 5 միլիոն դրամ, գրավը պետք է մուծվի դատարանի համապատասխան դեպոզիտ հաշվին, որը դատական նիստից հետո կտրամադրվի մեղադրյալին։ Դատարանը նշում է, որ գրավը համարվում է կիրառված, երբ որ որոշում կայացնելուց հետո երրորդ ժամկետում վարկանյականացնող մարմինը ներկայացնում է գրավը մուծած լինելու անդորրագիրը, հակառակ պարագայում խափանու միջոցի հարցը ենթակա է վերստին քննարկման։ Այսինքն երրորդ ժամկետում եթե չներկայացվեց այդ անդորրագիրը, գրավը համարվում է չկիրառված, որից հետո խափանու միջոցի հարցը կրկին ոչ թե կարող է կրկին քննության առաջ գալու։ Որոշումը բողոքարկման ըստ էության ենթակա որոշում չի, հաշվի առնելով քրեական դատարանության օրենսգրքի 350 հոդվածով նախատեսված հանգամանքները, հետևաբար դատարանը դրան անդրադարձ չի կատարում։ Այսքանն է։ Որսկայանի կանոնը արզած ես համար դատարանի կիրառած խափանու միջոցը։ Եթե գրավը դուք եք վճարելու, նաև դատարանը ձեզ պարզաբանում է, որ այս ոչ պատշաճ վարկագիր դրսևորելու դեպքում գրավը կարող է դառնալ դատարանի որոշմամբ պետության եկամուտ։ Բնականաբար ոչ պատշաճ վարկագիծը գնահատելու է դատարանը հաշվի առնելով, թե ինչ փաստական տվյալներ կլինեն ձեր վարկագիծը գնահատելու տեսանկյունից։ Դատարան կարող եք նստել, դատարանը իրական է համարում, որ մեղադրյալի անձնագիրը նաև գտնում է դատարանի մոտ, վարկանյականացնող մարմնի մոտ, հետևաբար երբ որ անհրաժեշտություն կառաջանա Հայաստանի Հանրապետությունից մեկնելու, կդիմեք, կստանաք անձնագիրը, կգնաք, կվերադարձնեք դատարան։ Կարելի է։ Ես ուղղակի բան չունեմ, երկի վիզա չունեմ, ուզում էի թե կարելի է անձնագիրը, որ տեսանատուն տան, որ այդ երկի վիզան ստանամ կարող ստանամ, թե ոչ։ Բավական ժամանակ ոնց որ անում էի, բայց բոլորը անցել է ժամկետները, այդ առումով չգիտեմ, բայց ուրիշ ոնց անում էի։ Հիմա հաշվի առնելով ստացված իրավիճակը եւ ձեր ասած հանգամանքը դատարանը ձեր անձնագիրը վերադարձնում է ձեզ։ Դատարանը մեղադրյալ Ալեքսանդրոսկայանի անձնագիրը վերադարձրեց նրան։ Այդ վիզայի կապված հարցերը կկարգավորեք, եթե կմեկնեք Հայաստանի Հանրապետությունից սահմանադրյալ տոների հետ կապված կվերադառնաք, կներկայացնեք անձնագիրը նորից դատարանում։ Հաջորդ նիստին ես։ Հաջորդ նիստը հունվարի 9-ին հունվարին որոշել։ Նույն հաջորդ նիստ։ Կամ եթե կվերադառնաք հունվարի 3-ին, կբերեք հունվարի 3-ին։ Աշխատակազմից հեռախոսահամար կա, աշխատանքային օրվա մասին է խոսքը, թե առաջինը 5-ն է, հետո 7-8-ին։ Կարող նստել։ Այսօր այսքանով ավարտվում է դատական նիստը։ Հաջորդ դատական նիստը նշանակվում է 2026 թվականի հունվարի 9-ին ժամը 10:00-ին։
դատարանության ներկա մասնակիցները համարում են փաշով ծառայված